ցուցադրման հովանավոր Նոր տուն, ջերմություն ձեր ընտանիքում։ Իսպանական սալիկների 2014 թվականի հավաքածուն Նոր տուն խանութների ցանցում։ Գունագեղ, բազմավոչ, չկրկնվող սալիկներ, որոնք արտահայտում են ոլորտի նոր տենդենցները։ Իսկ digital printing տեխնոլոգիայի շնորհիվ կգնորինակում են բնության մեջ առկա գույներն ու ֆակտուրաները։ Եվ վերջապես ամենամեծ անակնկալը, մինչև մայիսի 31-ը իսպանական սալիկների ամբողջ տեսականին կարող եք ձեռք բերել 31% զեղչով։ Նոր տուն, ջերմություն ձեր ընտանիքում։ Բարի երեկո, այսօր մայիսի 9-ն է, այսօր հաղթանակների օրն է։ Հայրենական մեծ պատերազմ տարած հաղթանակի եւ Արցախյան ազատամարտում նկատի ունեմ Շուշիի ազատագրումը։ Այսօր նաեւ ուրբաթ է, ինչպես գիտեք, ամեն ուրբաթ մենք խոսում ենք արվեստի գրականության մասին եւ այսօր փորձելով համադրել այս երկուսը, խոսելու ենք այն մասին, թե ինչ մեկնաբանություն ունի պատերազմը, ազատամարտը մեր գրականության մեջ։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ արձակագիր Հովհանես Երանյանի հետ, բարի երեկո։ Ձեր ստեղծագործություններում ազատամարտը իր ուրույն տեղն ունի, հա, միակ ոտնահետք եւ մինչեւ այլ ոտնահետքեր։ Բոլորը չթվարկեմ, այդ թվում նաեւ զինադատար եւ այլն եւ այլն, հա, ողորմություն Ֆրոսիային։ Ես հիշում եմ ձեր պատմվածներից մեկը, որ ավարտվում էր հետեւյալ տողով, երբ մենակ մնացինք, եղբայրս մի անգամ էլ հիշացրեց. պայմանավորվել ենք, չէ՞, մամային բան չասես։ Մորս մահվանորը, հա, պատմվածքից։ Հիմա ուզում եմ հարցնել, դեռ շատ բան կա, որ չեք ասել, չեք պատմել, դեռ քրականություն չի դարձել պատերազմի մասին։ Նախ ցույց տվեք, իսկապես ես էլ շնորհավոր եմ այս մեր փառայի հաղթանակի առիթով բոլոր նրանց, ովքեր իրենց փոքր կամ մեծ լուման են ունեցել հաղթանակի գործում եւ մեր ողջ ժողովրդին։ Այո, դեռ շատ բան կա ասելիք։ Դեռ չի ստեղծվել հաղթանակին համարժեք, հաղթանակի մեծությանը համարժեք գրականություն, եւ այդ իմաստով, այո, գրականությունը եւ մեր մշակույթը պարտքունի դեռ տարում։ Իսկ ձեր մտապատկերում ու հուշերում, գիտեք, այսպես ասեմ, եթե մենք հաճախ ենք մենք իրար մեղադրում, հանիրավի, թե գրեթե ոչինչ չի ստեղծվել, ես կասեմ, որ արդեն բավականին գրականություն է ստեղծվել Արցախյան պատերազմի նվիրված նրա շուրջ այդ թեմաներով, ավելի շատ, քան հաղթանակի մասին։ Ես երկուսը շատ տարբեր բաներ են։ Ուրեմն ես տարբերեցի։ Այո, ես երկուսը շատ տարբեր բաներ են, բայց ես ընդհանուր նկատի ունեմ, հա, հաղթանակի մասին, հաղթանակի արժևորում ընդամենը 1-2 այսպես կիսավավերագրական, կիսագեղարվեստական գրքեր են, իսկ առհասարակ պատերազմի մասին մենք ունենք արդեն բարձրաժեք գրականություն, բայց դրանք հիմնականում փոքրացավար ստեղծագործություն։ Իսկ ինչի՞ց է, որ այդպես է։ Միշտ ողբերգությունը ավելի լավ նյութ է քաղաքականության համար, քան ուրախալի իրադարձությունները։ Ես կասեմ, ավելի հեշտ նյութ։ Ավելի հեշտ նյութ։ Այո, այսպես քաղաքականությունը եւ արվեստը սիրում են պերիպետիաներ, հա, սիրում է այդպես մեծ հույզեր, մեծ կրքեր եւ այդ իմաստով ինչ որ դառը բաները ավելի հեշտ են, ինչ ասեմ, ավելի հեշտորեն են, հեշտորեն են դառնում։ Բայց այստեղ մի ուրիշ հանգամանք կա, չափազանց կարևոր, որ մենք ասում ենք, որ մենք զինադատարի մեջ ենք, հրադադարի, հա, որը կախման կետեր է ընդհանրում եւ ոչ թե վերջակետ։ Այսինքն մենք չգիտենք ըստ էության դրա հանգուցալուծման վերջնական տարբերակները, որը պիտի հնարավորություն տա ստեղծագործողին, ասենք գրողին տա հնարավորություն էպիկ մտածողությամբ, հա, ասենք վիպական մտածողությամբ, վեպը անպայմանորեն ընդհանրում է կատարյալ հանգուցալուծում, վիպական, էպիկական հանգուցալուծում։ Իսկ քանի դեռ ուրեմն մեր դիվանագիտական միտքը չի կարողացել մեր բասկի հաղթանակը վերածել իսկապես, ասենք, հա, համընդգրկուն բոլորի մասներով հաղթանակի, մենք մի քիչ անարդարացի կլինենք գրողի պահանջելով, ասենք, մեծակտավ այդպես ծավալուն ստեղծագործություն։ Բայց գրողը պահանջարկը չկա անկախ նրանից, որ բազմակետեր են եւ ոչ վերջակետ։ Այնինչ եղել է, եղել է, այնինչ կա, մինչեւ այս պահը կա, դա քաղաքականության նյութ չի։ Ես ասում եմ, որ արդեն փոքրացավալ ստեղծ, եթե ասենք նկատի չունենանք Լևոն Խեչոյանի Սերգեյ Ծանրբզեզ, որ ավելի ծավալուն մի ստեղծագործություն է, եւ արդեն թվարկած ես ասենք Հովիկ Վարդումյանի վեպը, որ փաստա վավերագրական,
ստեղծվել է մարակտա, ասենք պատմվածքներ, որոնք ինչ ասեմ, իսկապես գրողգործոցներ կան այդտեղ։ Կսած ասենք, տեսեք, շատերը գուցե չեն նկատել, բայց մեր Լուսահոգի Մանուկ Նացականյան գրողը հասցրեց թղթին հանձնել մի պատմվածք, որ ես կարդալով ցնցվեցի պատերազմի վերաբերող, մինչև մեր օրերում էլ դեռ գրվում են։ Մի հետաքրքիր բան կասեմ, որ ստեղծվեց ուրեմն մի անթոլոգիա ժողովածու այս ամբողջ հարավային Կովկասի հակամարտություններին վերաբերող, ռուսերեն այդտեղ եւ մենք էինք ներկայացված եւ ադրբեջանցիները եւ վրացիները, օսերը, աբխազները եւ Ղարաբաղ ներկայացված էր առանձին, թեև հայ, եթե հայերեն է գրվել, ուրեմն հայ գրականությունը։ Եվ այդպես մենք վրացի եւ ադրբեջանցի եւ աբխազ ընկերներով, երբ որ հավաքվել էինք այդ գրքի շնորհանդեսին, այդպես կարծեմ անտարակույս էր, որ լավագույնը հայ գրականությունն է ներկայացված այդտեղ։ Իսկապես կային գյուղարվեստական բարձրաշեք ստեղծագործությունները։ Հայ պատերազմական գրականություն, դարձած պատերազմական գրականություն, սա ճիշտ ձևակերպում է, ես համար ընդունելի ձևակերպում է, ինչ ասել է պատերազմական գրականություն։ Գիտեք, այսպես ասեմ, ոչ այնքան ընդունելի, պաթոլոգիկ վիճակներ, հա, ասենք պաթոլոգիկ վիճակներ ենթադրենք պատերազմ կամ երկրաշարժ կամ, չգիտեմ, ջրհեղեղ, այս տեսակ բաները թելադրում են, հա, այս տեսակ առավիրքները թելադրում են ստեղծագործման մի առանձին տեսակ, որ նաև հոգեմաշության է բերում, այսինքն ապրումը վերարտնասնելու, կորստի ցավ, կսկից, դառնություն, այդ պայթացականների ու չգիտեմ կրակած փամփուշների այդ ողջ ողբերգականությունը ստիպում է գրողին ինչ որ իմաստով վերապրելով նորից կրկին, հա, այդ հույզը իր մեջ ունենալով գրել, որը կարծում եմ բավականին դժվար ու ծանր գործ է։ Ընդհանրապես, թեև ձեզ համար ընդունելի չի, բայց պայմանավորվենք եւ պայմանականորեն անվանենք դա պատերազմական գրականություն, որն է այդ գրականության արժեքը։ Հարցը ավելի մանրամասն է, որպեսզի ավելի պարզ լինի, տեսեք, ենթադրենք ունենք ճարտարապետություն հուշարձան։ Այդ հուշարձանը կարող է ունենալ արժեք որպես արվեստի գործ։ Մեկ դեպք։ Հաջորդ դեպքում կարող է այդ հուշարձանը որպես արվեստի գործ առանձնապես արժեքավոր չլինել, բայց պատմամշակութային արժեք ունենալ, որովհետև ինչ-որ պատմական եւ մշակութային ժամանակաշրջան է ներկայացնում։ Մեկ երրորդ դեպք ասեմ, հուշարձան կամ որևէ շինություն, որ հուշարձան է տարվում, լոկ այն պատճառով, որ այդտեղ որևէ հայտնի հերոս կամ կերպար կամ դեմք է բնակվել, ինքը արվեստի գործ ընդհանրապես այդտեղ արժեք չունի, այսինքն մի դեպքում արժեքն է, մյուս դեպքում ոչ այնքան արժեքավոր, բայց արժեքավոր որպես պատմամշակութային արժեք, եւ երրորդ դեպքը։ Այս դեպքում գրականության մեջ, պատերազմական գրականության մեջ որոնք են չափանիշները, այս երեք հարցություններ, թե որևէ մի հարցություն ինչպես պիտի հասկանանք, որն է արժեքավոր։ Ես կարծում եմ այդտեղ անունը ինչպես էլ դնենք, հա, պատերազմական կամ մի ուրիշ կերպ, ցանկացած պարագայում, եթե մենք խոսում ենք գրականության մասին, ես աներկբայորեն կասեմ, որ առաջին պայմանը լեզվական հատկանիշն է։ Նշանակություն չունի, եթե մենք անունը գրականություն ենք դնում, չենք դնում մեկ այլ բան, հրապարակախոսություն կամ բան ռոպագանդիստական, չգիտեմ, կա լավ գրականություն, վատ գրականություն։ Ես ասում եմ, բարձր գրականության առաջին չափանիշը բարձր լեզուն է, ասենք տվյալ դեպքում հայերենի ճկնող արծարծումը, հայերենի նորովի, ինչ ասեմ, վերընթերցումը, երբ կարդում ես, որ տեսնում ես, որ քո լեզուն նորից ապրեց, մի գրքում եւս, մի պատմվածքում, մի բանաստեղծության մեջ նոր դրսևորումներ ունեցավ, սա եմ ես համարում գրականության, բայց ես ձեր հարցը հասկանում եմ, եւ դուք նկատի ունեք գրականությունից եւ արվեստից դուրս շերտեր անպայման ունեն թե գրականությունը, թե արվեստի ցանկացած ձև։ Եթե ես ասենք հիմա խոսեմ ռոպագանդիստական, հա, նշանակության մասին, դերևս ռոպագանդիստական նշանակությանը կգանք։ Տեսեք, ասենք կա գրականություն պատերազմի մասին, Արցախյան պատերազմի մասին։ Մի դեպքում ծեր ասած այդ հայերենի, չքնախ հայերենի ֆակտորն է եւ ինքը լավ գրականություն է, մի դեպքում հայերենը առանձնապես այսպես աչքի ընկնող, աչքի զարնող չի, բայց պատմում է հերոսի մասին, ասենք Մոնթեի մասին։ Որն է գնահատելի ավելի, ինչպես հասկանում։ Չէ, գնահատենք նաեւ նա, բայց ոչ որպես մեծ գրականության փաստ, այլ որպես հուշագրություն, չգիտեմ, մեկ այլ անուն գտնենք դրան, բայց կարևորենք, որպես չեն կարող, դա մեզանից կախված չի, գա ժամանակը եւ կասի մի կողմ դրեք սա, որովհետեւ այստեղ հայրեն արդեն մեռած է, եթե դու ուզում ես ստեղծել, դու հերոսի մասին է պատմում, ինչի մասին ուզում ես լինի, ինքը կարող է մնալ, ապրել, բայց ապրել ոչ որպես գրականություն։ Հիմա տեսեք, ասենք այնպեսա, որ
ես այսպես ասեմ, էլի Լևոն Խեչոյանի կերպչս մի տողն եմ ուզում ասել, որ գիտեք, որ պատերազմի մասնակից էր, իր մի նախադասություն կարծեմ հողի դողը պատմվածքից, որ մենք ստիպված էինք սպանել, բայց մենք ասում չուրացանք. Ասենք մենք ստեղծեցինք գրականություն, այնքան հետաքրքիր է, դուք չեք տեսնի այդտեղ ատելություն, ասենք գուն թուրքի նկատմամբ, ադրբեջանցու նկատմամբ ատելություն, որ ատելության վրա, ատելության ատաղձով ստեղծված որևէ գեղարվեստական արժեք չի կարող բարձր լինել. Բայց մենք ունենք, ասում եմ, իսկապես ունենք հրաշալի պատվաստաշարեր, այդպես որոնք, ինչ ասեմ, ատելություն կա պատերազմի նկատմամբ, կա ասենք մարդկային ողբերգություններ, կա հաղթանակի բերկրանք, կա հերոսների արժևորում, բայց չկա ատելություն քո հակառակորդի նկատմամբ. Առանց այս հումանիզմի մեծ արվեստ եւ մեծ գրականություն չի կարող լինել։ Պատերազմի մասին գրելը գրողից մեծ ռիսկ է պահանջում։ Գրականություն մեծ ռիսկ է պահանջում գրողից պատերազմի դեպքում։ Ընդհանրապես հասկացա, պատերազմի դեպքում ես ի նկատ ունեմ հենց այդ ատելությունը արտահայտել, չարտահայտելը, պետությունների քարոշչությունը ինչքանով այդտեղ խանգարիչ գործոն հանդիսանում, չի կաշկանդում։ Անպայման այդ ամեն ինչը կաշկանդում է, բայց եթե դու ներսից ամուր ես, հա, այդպես եթե քեզ տրված է կամ դու կոչումով գրող ես, չգիտեմ, գուցե մեծ կամ փոքր ճիքի ու ջանքի գնով դու կարողանում ես սպիտակ թղթի գեղարվեստի առաջ, այդպես ասեմ, այդ ամեն ինչը ուրանալ եւ մնալ զուտ գրական խնդրի առաջ մաքուր։ Ես այս պահին հիշեցի, ասենք, Վարդգես Պետրոսյանի կրակես շապիկը։ Ռիսկ է, չէ՞։ Եվ ինչ ճակատագրի արժանացավ, հիշում եք, այրել եւ այն, այդ կարգի խանգարող հանգամանքներ շատ չեն։ Գիտեք, ես կարծում եմ, որ հրապարակախոսական մեծ լիցքեր ունեցող այդ գիրքը չուներ նույնքան գեղարվեստական արժեք, հետաքրքիր էր, որ գիրքը այրողները, հա, որ գիրքը այրողները հետո իրեն լրացնում էին կամ գրքի այրումը կազմակերպողներ, այսպես ասեմ, երբ որ խորհրդարանում կամ Մոսկվայի խորհրդարանում կամ այստեղ Վարդգես Պետրոսյանը ցեղասպանության ճանաչման եւ այլ խնդիրներ էր բարձրացնում, հա, նույն մարդիկ, ովքեր կազմակերպել էին այդ գրքի հրդեհումը, այն նույն մարդիկ շատ ավելի իրենց, ինչ ասեմ, թուրքամետ էին դրսևորում եւ ավելի զգուշավոր էին այդ հարցերում ցեղասպանության խնդիրներ արձարծելու, քան հեղինակը, որը այսպես, ինչ ասեմ, մի քանի նախադասությամբ ու դրվագով, հա, եկել է Ադրբեջանը, թուրք մտավորական, այստեղ, չգիտեմ, պարում է հայ աղջիկների հետ, այնտեղ հեղինակը եզրակացություններ է անում, որ ծիծեռնագապերթի, հա, պատին պիտի նաև այդ մարդկանց անունները, ովքեր օգնել, փրկել են։ Ես ընդհանրապես հրապարակախոսություն եմ համարում եւ գիտեք, եթե մի բան ընդհանրական չի, ասենք, եթե այդպես ընդհանրական չի թուրք, հա, կամ քուրդ ընտանիքի կողմից հային փրկելու, դա չի կարող։ Այո, այդ առանձին դեպքերը մենք կարող ենք խոսել, որ եղել են այդպես բաներ, բայց դա չի կարող ուղղակի գրականություն դառնալ, որովհետև սա ընդհանրական չի։ Ամեն դեպքում ինձ թվում է, թե այստեղ անընդհատ երկու պետությունների պաշտոնական այս քարոշչությունը միշտ իր հետ կթողնում է, միշտ իր դրոշմը թողնում է, միշտ հեղինակի ազատության վրա որոշակի ազդեցություն ունենում է։ Օրինակ, այսպիսի մի բան անցավ մտքովս, Արցախյան ազատամարտի ժամանակ, մինչև ազատամարտը եղել են խառն ամուսնություններ, չէ՞, ասենք ամուսինը հայ կամ հակառակը, կինը հայ, ամուսինը ադրբեջանի եւ այլն։ Այսքան տարիների ընթացքում երբևէ որևէ հեղինակ, լինի հայ թե ադրբեջանցի, անդրադարձել է նման ընտանիքի ողբերգությանը։ Այո, կան նաեւ այդպիսի, կան նաեւ քիրվայության, բարեկամության մասին, թե ինչպես, այդպես կան, այդ պատմասներն էլ կան, ես չեմ կարծում, որ դրանք գեղարվեստական կատարյալ ձևի մեջ են, կարող էին ավելի լավը լինել, ճիշտ ասենք, հիմա ենթադրենք, թե ադրբեջանցիները մեկին մրցանակ տվեցին Լևոն Ջավախյանին, բան այդպես, իրենց հաճելի է, երբ որ դու այս բաներին անդրադառնում ես, բայց դրանք ցավոք գեղարվեստորեն կատարյալ բաներ չէին։ Ես դեմ չեմ ոչ այդ մասին գրելուն, ոչ այն մասին գրելուն, գիտեք, ես իմաստով մենք ավելի ազատ վիճակում ենք, քան ադրբեջանցիները, հա, եւ ես նկատի չունեմ մենակ մամուլի իրենց, ասենք, այդ ազատության վիճակը, հա, մենք բնականաբար շատ ավելի ազատ վիճակում ենք, բայց երբ որ հիշած այդ քիչ առաջ հիշածս ժողովածուն, որ ասում է այդ մեր Հայկովկասյան բոլոր ակամարությունը, այնտեղ մի պատմված կար, մի էսե կար, հա, մի ադրբեջանցի գրողի գրված, որ ապշեցի ուղղակի, հերոսություն էր, պարզապես, ասենք, հեգնանքով խոսել, հա, իրենց շեյդների պուրակի մասին, որ այնտեղ փողով գնված սրանք բաներ են, հա, ու պատական չէր, որ նա ուղղակի սպանվեց բանտում, Ռաֆիկ Տագի անուն ազգանունով գրող կամ Ավազե
դուք նկատի ունեք բանը այլիսլի գործ, գիտեք, այս հարցն էլ մեր մոտ շատ ջուր ծեծեց, հա, պխտորեց ջուր, ես էսպես ասեմ, անընդհատ սկսեցին շշուրներ հնչել, թե իսկ ով է բերելու մեր քավությունը, արդյոք հայ գրողը ապաշխարության կարիք չունի, ինչպես այլիսլին ա, ես ասեմ, որ իսկ եթե մենք ունենք ապաշխարության խնդիր, ապա ինքներս մեր առաջ, ասենք մեր հաղթանակի, հա, հաղթանակի վայելքը լիակատարորեն չպարգևելու մեր ժողովրդին, այդ իմաստով, բայց մենք ո՞ր ժողովրդին ենք մորթել, որպեսզի ես այսօր, հա, ում հայրենիքն եմ կործանել ես, ում քաղաքը, ում ագուլիսն եմ ես ավիրել, որպեսզի այսօր ապաշխարեմ իր եւ Աստծո առաջ, այս իմաստով է, որ ես ասում եմ, մենք ավելի ազատ ենք, քան, հա, ասենք ոչ միայն իրենց մամուլի այսօրվա իրավիճակը նկատի ունալով, զուտ պատմականորեն ես ավելի ազատ եմ, որովհետեւ ես չունեմ իր առաջ մեղ գործած, եւ լավը, որ մի ադրբեջանցի գրող, որ ամբողջ իր ազգի մեղքի զգացողությունը, հա, վերցնում է իր վրա, եւ եթե այնտեղ, ինչ ասեմ, պետության ղեկավարները իմաստուն լինեին, նրան պիտի այլ ավելի մեդալներ շնորհեին, մի պարզ պատճառով, որ ասենք շատ շատերի մտքում արդեն ադրբեջանցին ոչ մենակ այդ խաչքար կոտրող եւ Սումգայիտ անող ժողովուրդն, այլ այլիսլի տվող ժողովուրդ, իրենք պիտի դա հասկանային, որ դրականությամբ ինքը մաքրում է իր ազգի նախատինքը, եւ ինչ ասեմ, շատ ավելի բարձրացնում է այդ ազգի վերջը, ինչքան ուզում ես այնտեղ նկարագրի, որ այսպես արեցին, վարվեցին հայերի հետ, բայց խոստովանությունն ու ապաշխարությունը ազգա բարձրացնում, ես իմաստով ասում եմ, մենք ավելի ազատ ենք, որովհետև չունենք այդ մեղքը, չունենք իսկապես, չունեմ, ցույց տվեք, ինձ այդ մեղքն ասեք, ես ապաշխարեմ։ Իսկ եթե փորձենք համատել այն մշակույթը, արվեստը, քաղաքականությունը, որ ստեղծվում էր հայերենական պատերազմից հետո եւ ազատամարտից հետո, Արցախյան ազատամարտից հետո, դրանք շատ են մոտեցումների մեջ տարբեր։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, հայերենական պատերազմից հետո մենք այսպես մի մեծ հունի մեջ էինք սովետական մշակույթի ու քաղաքականության, եւ այստեղ անպայման ազդեցություն ունեցավ, ասենք, ռուսական կինոյի, սովետական, բայց հիմքում ռուսական կինոյի քաղաքականության ազդեցությունը, որ միջև այդ էլ կար, բայց այդ իմաստով, ասենք, իսկապես ստեղծվեցին մի քանի գլուխգործոցներ, ինչպես ասենք Մկրտի Սարգսյան հրաշալի տաղանդավոր գրողի շատեղան փորձերը, բայց բոլորը չէ, որ գաղարստորեն, հա, ասենք, ապրող էին եւ միջև այսօր վերցնես ու մեծ հաճույքով կընթերցես, շատը դեռ չտվեց այն որակը, որ ասես, թե այո, ստեղծվեց հայնական պատերազմի մասին, ես ավելի մի փոքր հեռում գնամ եւ ասեմ, իսկ ի՞նչ ունենք Սարդարաբատի հերոսամարտի մասին, ի՞նչ ունենք Սարդարաբատի գեղարվեստական կատարյալ որևէ գործ, կարող եք ինձ ասել, որ Սարդարաբատի հետ չէ ունենք մենք, մեր պատմությունը առհասարակ, ինչ ասեմ, այդպես այնքան մեծ արվեստի հիմք է, ասենք մշակութային մեծ թրիշկների ու հաղթանակների հիմք ունի իր մեջ, բայց մենք, ինչ ասեմ, անընդհատ այսպես սպրատորեն կիսատ, անընդհատ մեր այս խնդիրները քաղաքական չլուծված, անընդհատ դուրս ես գալիս, անընդհատ մտքումդ քո երկրի, քո սոցիալական վիճակը, քո քաղաքական վիճակը, ասում եմ, դեռ հրադադար, դեռ զինադադար, մենք պիտի մի օր հասնանք այն վիճակին, որ կարողանանք մի հայացք նորից գցել հետ, նորից իմաստավորելու փորձ անել, եւ կտեսնենք, թե ինչ հարուստ մենք ունենք եւ պատմություն, եւ վավերագրություն, որի հիմքի վրա կարող ենք ստեղծել իսկապես մեծ արվեստ ու քաղաքականություն։ Ես որ ասում եի, զուգահեռները կամ համատությունը նկատի ունեի նաև այն, որ հայերենական մեծ պատերազմից հետո այն ստեղծվում էր, լինի քաղաքականության մեջ, թատրոնում թե կինոյում, տեսակ պաթոսը, վերամբարձությունը, չափազանցված, չասեմ կեղծ, բայց չափազանցված հերոսությունը, այն ամենադժվար իրավիճակներից մեկ էլ հանկարծակի ինչ որ ելք գտնելը, հաղթական ելք գտնելը եւ այլն, ըստ էության իրականության, թող մեղ չհամարվի ասել, իրականության խեղաթյուրում էր։ Այդ առումով մեր հետ անկախության շրջանի քաղաքականությունը Արցախյան պատերազմից հետո շահեկանորեն տարբերվում է։ Գիտեք, այդ պաթոսը, որ ասում եք հայերենական պատերազմից հետո, դա մեծ հաշվով կեղծիկ չէր, որովհետև կար պաթոս իսկապես հանրության շրջանում, մարդկանց մեջ, հաղթանակած պատերազմ, հաղթող մի ամբողջ երկրի զգացողությունը նաև հայ մարդուն էր համակում այստեղ, ցավոք սրտի, բայց դա վերաբերում էր ոչ միայն արդյունքին, հաղթանակին, այլև այդ ամբողջ ընթացքին։ Այո, որովհետև պաթոսը կար, ժողովուրդը ապրում էր իսկապես մի, հետո գալիս է, ասենք, պատկերացրեք, նույնիսկ ասենք սովի 46 թվականի, սովի 47-48 թվականի այդ բռնությունների մի նոր շրջանը, բայց դրանք ասենք մտավորական որոշ շերտերի, հա, ինչ ասեմ, դժգոհությունը առաջացնելով, այնուամենայնիվ ժողովրդին չտարան այդ դժգոհությունը ճանապարհով, ժողովուրդը մնաց հաղթանակած, պաթոսի մեջ մնաց։ Մենք մեր պատերազմից հետո չկարողացանք ժողովրդին պահել այդ ոգևորության մեջ։ Մենք այստեղ չենք կարող էլի չխոսել, ասենք,
մեր երկրի վիճակի, մեր սոցիալական, մեր քաղաքական, մեր պետության ամրության, մեր հանրության, բարոյական մաքրության մասին, որով պիտի արժևորվեր գրականությունը։ Ասենք թե այսօր ստեղծումը ենթադրենք մի լավ հերոսի, ասենք Մոնտեյանը տվեցի կամ մեկ այլ մեր բանը, հիասքանչ մի հերոսի կամ նահատակի մասին մի լավ պատմված կամ մի լավ գործ։ Կարծում եք հասարակությունը պատրաստ է այն ընդունելու, քանի հասարակության մեջ հակահերոսն է հերոսը, ընդօրինակման արժանի։ Ինչ ուզում ես ստեղծիր, դու չես կարող համակել հասարակությանը դրանով։ Բայց քաղաքականության խնդիրներից մեկն էլ դա է, չէ՞։ Քաղաքականության խնդիրը չի դա։ Քաղաքականությունը այդպեսի խնդիր չի կարող, քաղաքականության հետևանքն է դա։ Հասկանում եք, երբ որ դուք խնդիր եք դնում քաղաքականության առաջ, սովետական միությունը խնդիր չէր դրել։ Սովետական միությունը դնում էր։ Սովետական միությունը դնում էր, սովետական եւ քաղաքականությունը։ Այո, բայց գիտեք թե քիչ առաջ որ մենք խոսում ենք պաթոսից եւ դուք ասում եք ստեղծվում են այդպիսի բաներ, որ մեկ էլ հանկարծ ամենադժվար մոմենտին հաղթանակը տրվում էր։ Գիտեք այնուամենայնիվ մնացին եւ այսօր արժեքավոր են համարվում այն գործերը, որտեղ շատ քիչ է ռոպագանդիստական, հա, այս բաները եւ նորից մարդու ճակատագիրը, ես ասեմ, էլի մարդու ճակատագրինը, հա, Շոլոխովի գործը մնաց, մնաց Շուկշինի գործը կամ ներողություն, Շուկշինի ֆիլմը, որտեղ, հա, դրանք միգուցե առանձնանում են, բայց ընդհանուրի մեջ այդ պետական պատվերը իր դերակատարությունն ուներ եւ քաղաքականությունն էլ վերցնելով այդ պատվերը իրականացնում։ Ես կարծում եմ, որ բացի բուն պատվերից, երբ որ պետությունը կարող է, ասենք իր գերատեսչությունների միջոցով, ասենք նախարարություն, մշակույթի կամ ասենք հանրարականներ տալ, սա այնքան կարեւոր չեմ համարում, ինչքան պարզապես ստեղծել մթնոլորտը։ Ստեղծել երկրում մթնոլորտ, որտեղ ինքնադիտակցվի, որ ահա այսպիսի բաներ են անհրաժեշտ, եւ դու չես մտածի, թե ստեղծելով որևէ կարևոր քաղաքական արժեք կամ արվեստի մեկ այլ, ես հայտնվելու եմ եկուսացման ու սառը անտարբերության մեջ։ Այսինքն զգաս, որ հասարակությունը դրա կարիք ունի, դա շատ ավելի կարևոր պատվեր կլինի պետության կողմից, քան որևէ մեկին հանձնարարել, թե գնա նստի սրա մասին գրի։ Այդ պարագայում մեր ժամանակների ազատությունը չի խանգարում, այսինքն պետությունը դա գիտակցի է ձեզ պատվիրի, որ այս մթնոլորտն է պետք ստեղծել, բայց իրական կյանքում տեսնում ենք, որ պատերազմից հետո, ասենք, մեկը չգիտեմ ինչերի ասել են, մյուսը որ կռվել է հերոսությունը արել, այսօր սոցիալական, այո, ես այդ մասին էի քիչ առաջ որ խոսում էինք, հենց այդ նկատի ունեի, երբ որ ասում էի թե ամեն ինչ բարոյական վեհության մեջ, հա, երբ պատերազմական, ասենք 94 թվականի զինադադարի կնքումից հետո, հա, ես նաև էս նկատի ունեմ, այսօր եթե ասենք նույնիսկ մեկ դպրոցական կարող ասել ինչի պիտի գնամ կռվելու, հա, երբ որ ահա բանը կռված ես Հարևանը այս վիճակում, այստեղ արդեն ինչ ասեմ, մի չափազանց բարթագույն խնդրի առաջ են կանգնում, եթե սերնդից կարող ենք հա, որ հույսեր պիտի կապենք, որ պիտի բանակ ճանապարհենք, որ սահման վստահենք, որ երկիր վստահենք, հանկարծ կարող ենք նաև այսպիսի բաներ լսել, իհարկե այստեղ հսկայական անելիք կա։ Պատերազմի մասին գրելիս տեսածը գեղարվեստական ձևի մեջ վերարտադրվում է եւ ոչ թե ամեն դեպքում ինչ որ բաներ խմբագրվում են, որ պետք չի կարելի։ Գիտեք ինչ ասենք, ես կան մարդիկ, կան ունենք հեղինակներ, ովքեր անցան պատերազմի միջով, հա, պատերազմի բովի միջով անցան, իրենց ականջները թմկա թաղանթը կրեց այդ ռումբերի պայթունների այդ ահավոր ռոռնոցները, եւ կային, ովքեր ուղղակի այդ կրեցին սա առանց բում, առանց ազատամարտիկ լինելու։ Ես կարծում եմ այս դեպքում մի քիչ տարբեր է, շատ ավելի կարծում եմ հեշտ է նրա համար, որքան էլ թվա հակասական, ով չանցավ բում պատերազմի միջով, ինքը կարող է ավելի հեշտ, որովհետև ես կարծում եմ նորից, ասենք, եթե ապրումը եւ հույզի արտնացումը, հա, քեզ նորից պիտի տանի, ասենք, այն պահին, երբ որ քո աչքի առաջ ընկերդ, ասենք, հա, զոհվեց կամ այս ամեն ինչը գուցե խանգարելու է եւ շատ ավելի պարտադրելու, որպեսզի դու վավերագրող լինես, քան ստեղծագործող։ Իսկ եթե դու մի քիչ ավելի դրսից ես նայում, այս դեպքում, ինչ ասեմ, ստեղծագործելու քո շանսը մի քիչ ավելի մեծ է։ Իսկ նման թեմաներին անդրադառնալու համար տակ-տակ հետքերն են ավելի ճիշտ, թե պետք է թողնել սառչի, հանգստանա, ժամանակ, այսինքն ժամանակի գործոն։ Գիտեք, գեղարվեստական վերաիմաստավորման իմաստով անպայման ժամանակը չափազանց կարևոր է։ Ես բաներ եմ գրել հենց պատերազմի տարիներին եւ ասենք վերջի պատմվածքս, որ կարող է անրադարձ, որում կարող ենք անրադարձ տեսնել Ղարաբաղյան պատերազմի, երևի մի այդպես մի տարի առաջ, հա, այդպես տարի կամ տարի կես առաջ է գրվել։ Ես կարծում եմ, որ երկրորդ դեպքում ավելի հեշտ է, որովհետեւ դու ունես արդեն փորձը, արդեն գիտես ժամանակի նաև ես կտրվածքը, թե ես 15-20 տարին, հա, ինչ տվեցին, եւ սրանով իմաստացած ես դու փորձում ստեղծել գեղարվեստական միջավայր։ Մեծ հաշվով ամփոփում ենք արդեն
մենք այդ կարևոր փուլի, կարևոր հանգրվանի մասին որակյալ գրականություն ենք արել և թողել մինչև օրս։ Ես կասեի, այո, մենք նորից առաջին նախադասությունս ասելով, որ մենք ունենք մեծ պարտք, մեր փառահեղ ուղակի ապրեսնող հաղթան, ասենք Մոնթեի խոսքը ասեմ, էլ բուն Շուշի ինչ էր վերաբերում, բայց այն Շուշիի համար կարելի ասել, որ եթե մենք չվերցնենք Շուշին կփակվեր մեր պատմության վերջին էջը, այդ իմաստով մենք հսկայական պարտք ունենք, բայց ինչ որ ստեղծվել է դրա մեջ կա իսկապես գեղարվեստական ու գրական կատարյալ գործեր, չասեմ մեծ գրականություն, բայց առանձին հոյակապ գործեր։ Ազատ Ամարտիկը դարձավ գրականության հերոս մեծ հաշվով, թե փոխվեց, ժամանակները փոխվեցին, արժեհամակարգը փոխվեց և այսպես կես ճանապարհին մնաց։ Այո, այդ մասին էի ասում, որ հակահերոսը պիտի ասենք, եթե քոնթորինակման առարկան, եթե դու դպրոցում շարադրություն ես հանձնարարում և դպրոցականների մեծ մասն ուզում է դառնալ իրավաբան, ոստիկան, ու հետո տեսնում ես, ոչ եմ նպատակով, որ քո երկրում հա արդարադատություն հաստատի, ինքը ուղղակի գրում է, որպեսզի լավ ապրի, որպեսզի հեշտ դա, չի խորշում ասելու, որպեսզի մարդ դատեմ եւ փող աշխատեմ եւ լավ ապրեմ եւ լինեմ ավելի անվտանգ վիճակում։ Սա ինչ ասեմ, սա ուղղակի կատաստրոֆայպես մի բան է, սա առհավիրիկպես մի բան է։ Այս դեպքում ինչպես կարող ես, նորից ասեմ, ինչպես կարող էր ասենք մի ինքնազողության պատրաստ ասենք Ազատ Ամարտիկը դառնալ իր համար։ Մենք պիտի ընտեղից սկսենք, ես մի քանի օր առաջ էլի առիթ ունեցա ասելու, մենք այդտեղից սկսենք նախ Մանուկի համար, հա, դպրոցականի համար, պիտի մանկական կերպարը հերոս լինի, պարտադիր չի, որ ասենք երկրորդ, երրորդ դասարանցու համար Մոնթեն դառնա, հա, իդեալ, բայց ասենք կա մի տարիք դպրոցում, որ գալիս է, որ նա պիտի իմանա, որ հա եղավ նա, որ դուշման Վարդանը, որ Արթուր Ղարիբյանը, որոնց փառահեղ ասենք կարիերաներ էին սպասում իրենց եւ արվեստի կամ ասենք պատմության բնագավառում ամեն մեկը բարձրագույն կուրս ստացած եւ այսօր եթե հետաքրենք, տեսնենք թե ասենք ինչպես էին խոսում Արթուր Ղարիբյանի մասին իր քանտակագործ ուսուցիչները, բայց այս ինքնազոհաբերումը կա, ինքնազոհաբերության պատրաստ սերունդը, ես այստեղ մի կարևոր բան եմ ուզում ասել, այդ սերունդը որոշ չափով նաև դաստիրակվել էր հենց մշակույթի ու գրականության արդյունքում։ Մենք ունեին նրանք, ովքեր գնացին, այն սերունդը, որ գնաց եւ հաղթեց Արցախյան պատերազմում, նրանց դաստիրակման գործում, նրանց այդ տեսակի ձևավորման գործում անպայման մեր մշակույթն ու գրականությունը իրենց դերն ունեցել էին։ Մեր մշակույթն ու գրականությունը այսօր էլ նույն խնդիրն ունեն։ Ասում եմ, մեծ պետք է խնդիր պիտի ունենա, գիտեք ոնց, դու երբ հանձնարարում ես գրականությանը, ինքը խրտնում է, դու երբ որ արտադրում ես գրականությանը, դա ասում գրականության հետևանքներն են, որ բարձր գրականության եւ ասենք ազնիվ մղումների դեպքում ինքն ունենում է հետևանքներ նման, բայց հենց դնում ես խնդիր, այ գնա եւ դաստիրակի սերնդին, սա դառնում է, սա մեծ արժե գործ չի կարող ստեղծել, որովհետեւ սա դառնում է ուղղակի պլակատ ու քարոշություն։ Ամեն դեպքում վերարժևորելու այդ արժեհամակարգը նորից իշտ տեղը բերելու խնդիր ունենք։ Այդ արժեհամակարգը վերաիմաստավորելու, վերախմբագրելու համար մենք առաջին հերթին պիտի վերախմբավորենք մեր իրականությունը, վերաիմաստավորենք մեր անցնելիք ճանապարհը, մեր ապագան փոքրիշ, գոնե ասենք մեր 20-30 տարվա համար կանխատեսելի դարձնենք մեր իրականությունը։ Մարդիկ ուզենան ապրել այստեղ, պարտ զգան, որ հայ են, եւ տեսեք, այս մթնոլորտում իսկապես, ասենք, գրողից այս դեպքում պահանջեք եւ ասեք սրիկա էս, որ չարեցիր։ Իսկ եթե դու գիտես, որ ասենք այսօր մտայնությունը միանգամայն այլ է, չգիտեմ էլ, այդպես կարող ես մի գրքով տաղանկի թրթուրի դեմն առնել, կարող ես, չես կարող։ Այսինքն էլի վերադառնանք այն խոսքին, որ չես կարող հերոսին հերոս ներկայացնել, երբ որ իրական կյանքում հերոսը հակահերոսներն են։ Այո, ցավով, գիտեք, ասենք այսօր մեր հաղթանակի առիթով ենք մենք այստեղ եւ մի քիչ տխուր բաներ ենք խոսում, ես բանը կուզեի, որ ասենք այս մեր այս տարքի խոսակցությունները լինեին ասենք ոչ պրազնիշնի, էլի ներողություն արտահայտանս համար, որտեղ իսկապես կարևոր անելիքներ կան, կարևոր զրուցելու, խոսալու, իսկապես թողների մեզ մեր հերոստատիտովը, որ ես մեր հոյակապ, հա, այս հաղթանակի օրը մենք տխուր բաներից խոսեցինք։ Ամեն դեպքում հաղթանակի օրը մեկ անգամ էլ հիշենք ու շնորհավորենք իրական հերոսներին։ Շնորհակալություն, ես էլ շնորհավորում եմ ինձպես եւ ովքեր չկան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքան է սա երկրի հարցը ծրագիրներ, ես այսօր զրուցում եի արձակագիր Հովանես Երանյանի հետ, լավ մնացեք։ Ցուցադրման հովանավոր Նորտուն ջերմություն ձեր ընտանիքում։ Իսպանական սալիկների 2014 թվականի հավաքածուն Նոր տուն խանութների ցանցում։ Գունագեղ, բազմավոչ, չկրկնվող սալիկներ, որոնք արտահայտում են ոլորտի նոր տենդենսները։ Իսկ digital printing տեխնոլոգիայի շնորհիվ
Տեխնորինակում են բնության մեջ առկա գույներն ու ֆակտուրաները։ Եվ վերջապես ամենամեծ անակնկալը, մինչև մայիսի 31-ը իսպանական սալիկների ամբողջ տեսականին կարող եք ձեռք բերել 31% զեղչով։ Նոր տուն, ջերմություն ձեր ընտանիքում։